Հեշտեղաշարժվող քիչ ծախս պահանջող տեխնիկապես հագեցած Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի արդեն երկրորդ Թումո տուփը կգործի Սահմանամերձ Բերդ քաղաքում։ Նախապես սահմանված 300 տեղից 220-ն արդեն զբաղված է։ Բերդ քաղաքից եւ տարածաշրջանի սահմանապահ գյուղերից 12-ից 18 տարեկան դեռահասների համար սա նոր հնարավորություն է հմտանալու եւ մասնագիտանալու ժամանակակից ու պահանջված ոլորտներում։ Մեր ամենակարևոր քաղաքը որ Թումոն հասանելի դարձնել բոլորին։ Դեպ այս քաղաքները պետք է իրենք ոտքի կանգնեն, իրենք ուժեղանան, իրենք սահմանամերձը լալով իրենք շատ ուժեղ հիմք կայանան, որպեսզի մեր սահմանները կարողանան պահպանել։ Վահեն ու Լիլիան Բերդ քաղաքից են, առաջին գրանցված ուսանողներն են։ Հենց այսօրվանից առանց ժամանակ կորցնելու ընտրեցին իրենց դասընթացն ու սկսեցին պարապմունքները։ Եթե մարդը իր գործը հաճելի անում, ուրեմն իր ամոթը ստացվում։ Բերդի երեխաներն են մեր շատ տաղանդավոր են, շատ ֆանտազիայի շատ մեծ թրիչք ունեն։ Բացմանը ներկա էր բարձր տեխնոարդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը։ Նախարարը վստահ է տեխնոլոգիական այս դարաշրջանում գիտելիքը զենք է, ժամանակակից հմտություններն առաջնային։ Նախ ուզում եմ շնորհավորել Տավուշի մարզի Բերդ համայնքին այսպիսի հրաշալի կենտրոնի բացման կապակցությամբ։ Շատ եմ կարևորում Թումո կենտրոնի բացումը Բերդ համայնքում եւ ընդհանրապես Թումո տուփ ծրագիրը, հրաշալի ծրագիր է, թե ենթակառուցվածքային տեսանկյունից, մշակույթի տեսանկյունից, նաեւ հավելյալ գիտելիքի ստանալու եւ հավելյալ հնարավորությունների տեսանկյունից երեխաների համար։ Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանը նշում է, ամենակարևորը զարգացման ծրագրերն են, որոնք երկարաժամկետ փոփոխությունների առիթ պիտի դառնան։ Վստահ է, որ Տավուշցի երեխաներն այստեղ կունենան եւ կստեղծեն փոփոխություններ բերելու իրենց սեփական ծրագիրը։ Տավուշը ընդհանրապես եւ Բերդի տարածաշրջանը ժանը մասնավորապես եղել է վերջին շրջանում օրինակ ինժեներական լաբորատորիաների ծրագրերի ամենաակտիվ մասնակիցներից մեկը։ Սա է ապագան, ես մեր երկրի հաջողությունը, հաղթանակը տեսնում եմ գիտելիքահենք տնտեսության մեջ։ Իսկ այդ հաջողությունը կերտողը պետքա լինի մարդը, իսկ այսօր մենք ստեղծում ենք այդ մարդկանց։ Թումո տուփը Տավուշի մարզում առաջինն է, բայց վերջինը չի լինի, վստահ են։ Դեռ այսպիսի կրթական 6 կենտրոն կստեղծվի ու կգործի մարզի տարբեր համայնքներում, ժամանակակից տեխնոլոգիաները հասանելի դարձնելով բոլոր երեխաներին։